18500 տարի առաջ մարդկության ֆիզիկական պարամետրերը արմատապես տարբերվում էին։ Մարդն ուներ երկակի օրգան համակարգ, երկու սիրտ, երկու լյարդ, ոչ մի գեղձ չկար։ Մարդու միջին հասակը 1 մետր 88 սանտիմետր է։ Հիվանդություններ չկային։ Ավելի զարգացած մարդը կարող էր գոյություն ունենալ իր ֆիզիկական տեսքով 10, 15 և 20 հազար տարի։ Նախամարդկությունը չգիտեր, թե ինչ է ծերությունը։ Տարեց հասակում նրանք ժամանակակից մարդկանց 40-45 տարեկանի տեսք ունեին։ Կյանքից հեռանում էին, երբ ավարտել էին իրենց բոլոր խնդիրները այդ կյանքի ընթացքում։ Մարդկանց մոտ չկար որևէ կախվածություն սննդից և ջրից։ Կյանքի համար էներգիայի հիմնական քանակությունը մարդիկ ստանում էին անմիջապես մթնոլորտային ցանցերից, ուղեղի էներգետիկ կառուցվածքների միջոցով։ Օրգանիզմում հանքանյութերի հավասարակշռությունը լրացնելու համար օգտագործում էին միայն մրգեր և նեկտար, այսինքն բույսերից ստացված ջուր։